Ողջույն, դոկտոր Ռում YouTube-ի անալիքում, կրկին ես եմ դոկտոր Գոհարը Ստոմթես հեղինակային հաղորդման շրջանակներում։ Այսօր կրկին կխոսենք ստոմատոլոգիայի մարկա տրենդների մասին։ Գեղեցիկ սպիտակ եւ հավասար ատամնաշարը բոլոր երկրներում համարվում է ամենաթրենդայինը։ Բայց ոչ ասիական երկրներում։ Ամենամոդայի կորեուհիները կամ ճապոնուհիները պատրաստ են իրենց գեղեցիկ ատամները զոհաբերել հանուն թրենդի։ Այն կոչվում է կատվային ժպիտ։ Կատվային ժպիտի ժամանակ ոչ միայն ատամներն են լինում մեղմ ասած ոչ ուղիղ, իսկ ժանիքը մի ամբողջ ատամի չափով առաջ է գալիս, այլ նաև մեր շրթունքներն են իրենց բնականոն դիրքը կորցնում։ Այս տարբերակին բուժառուները դիմում են ոչ միայն արհեստական շապիկների տեղադրման տարբերակով, այլ նաև օրթոդոնտիկ բուժման տարբերակով։ Եվ այսպես, ինչ տարբերակով կարելի է հասնել մոդայիկ ժպիտին։ Տարբերակ առաջին և մի փոքր երկարաժամկետ օրթոդոնտիկ բուժման տարբերակով ժանիքների դիրքը տեղափոխում են ստանալ լավ շարքի խախտում։ Երկրորդ տարբերակը դրանք հատուկ շապիկների միջոցով կարող են ձևափոխել կծվածքը եւ ատամների շարքը։ Երրորդ տարբերակը համեմատաբար անվնաս է եւ ամենաարագն է։ Եթե ունեք մի որևէ միջոցառում, որին ցանկանում եք տրենդային ժպիտով ներկայանալ, վերցնում եք համապատասխան ատամները եւ այս հատվածում տեղադրում։ Հարմարանքը ինդիվիդուալ կերպով կարողանում են ստանալ յուրաքանչյուր վերանի խորոցի եւ ժպիտի համապատասխան։ Իսկ ինչ դրական կողմ ունի այս տրենդը։ Եթե դուք ճունեք իդեալական ուղիղ ատամնաշար եւ ամեն առավոտ հայելու առաջ կանգնելով մտածում եք, որ ձեր ատամները փոքրինչ շեղված են, ապա հիշեք այս տրենդի մասին եւ ավելի լայն ժպտացեք, որովհետեւ մարդիկ պատրաստ են ծուրտելիք ատամների համար վճարել շատ մեծ գումարներ։ Իսկ ամենահետաքրքիր տրենդերի եւ ձեր գեղեցիկ ժպիտի մասին կարող եք իմանալ բաժանորդագրվելով մեր YouTube-յան էջին։ Hey!